Համացանցում հայտնվել է մի տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչպես է Լևոն Թոխածյանի եւ Լուիզա Ներսիսյանի դուստրը Լիլիթը ջերմ շփվում դերասան Լևոն Մկրտչյանի հետ։ Տեսանյութը միանգամից լայն տարածում է գտել։ Հավելենք, որ Վերջին զանգը սերիալի առաջին սերիաներում նրանք խաղընկերներ էին։ Իրականում Լևոն Մկրտչյանի քույրը Անժելիկան ամուսնացած է պատգամավոր Էդգար Հակոբյանի հետ, ով ինչպես հայտնի է Աննա Հակոբյանի ազգականն է։ Այսպիսով, Աննա Հակոբյանը, նրա եղբայրը պատգամավոր Հրաչյա Հակոբյանը, ինչպես նաև Աշոտ եւ Մարիամ Փաշինյանները Լևոն Մկրտչյանի հարսանեկան արարողությանը մասնակցում էին, այսպես ասած, որպես խնամի։ Նշենք, որ Լևոն Մկրտչյանի քույրը եւ պատգամավոր Էդգար Հակոբյանը 3 որդի են մեծացնում։ Այս ընթացքում ակտիվորեն քննարկվում է Լևոն Մկրտչյանի եւ սիրելիի Էվելինա Ստեփանյանի հարցազրույցը, որտեղ նրանք բազմաթիվ մանրամասներ էին հայտնել իրենց անձնական կյանքի հետ կապված։ Զույգը իր խոսքում հասցրել էր ընդգծել, որ Լևոն Մկրտչյանի մայրը հայ չէ։ Էվելինան էլ իր խոսքում նշել էր, որ իր սկեսուրը բացառիկ երևույթ է, ու հենց նա առաջիններից է եղել, ով համաձայնել է, որ զույգը գնա առանձին ապրելու։ Լևոնն ու Էվելինան նաև ընդգծել էին, որ իրենց համար առանձին ապրելը շատ կարևոր է ոտքերի վրա ամուր կանգնելու տեսանկյունից։ Նրանք նաև նշել էին, որ հենց իրենք են ցանկացել, որ իրենց զաքսավորման մասին լուրը հայտնի դառնա իրենցից։ Հավելենք նաև, որ այդ լուրը տարածվելուց հետո նրանք առավել հաճախ են սկսել համատեղ հրապարակումներով հանդես գալ ու գրառումներ կատարել։ Դրական մեկնաբանությունների կողքին կան նաև բացասականները։ Հայտնել էինք նաև, որ դերասանի ընտրյալը ռադիոհաղորդավարուհի Էվելինա Ստեփանյանն է, ով նման բուռն քննարկումների ֆոնին Instagram-յան իր էջի story բաժնում հրապարակել էր դեռ 3 տարի առաջ արված հոլովակներից մեկը Լևոնի մասնակցությամբ ու դրանքից նշել էր. «Անվերջ սերը իրական է, բանակի տարիներ, բախտի տերը թաղեմ»։ Նշենք, որ հեռուստասերիալում Լևոնի խաղընկերուհին դերասանուհի Ռոզա Դավթյանն է, նրանց կերտած զույգը արդեն հասցրել է սիրվել հանդիսատեսի կողմից։ Հավելենք, որ նշանադրության մասին հրապարակմանը կից դերասանուհին գրել էր. Հոկտեմբերի 11 ես նշանադրվեցի։ Մեր պատմությունը տարբեր է ու բնավ նմանություն չունի քո իմացածներին։ Իմ անցած ճանապարհը շատ ավելի անհարթ է, քան դու կպատկերացնես, բայց ես անցնում եմ այդ ճանապարհը վեհորեն եւ անտրտունջ։ Այս կյանքում ինձ բաժին հասածը կորցնելու եւ գտնելու մասին ճանապարհներն են։ Իմ բոլոր գտածների հետևում կորուստներ են, բոլոր ձեռքբերումներիս հետևում անթիվ անհամար ձախողումներ, բոլոր ժպիտներիս հետևում հեկեկոցներ։ Կորուստներ կան, որոնք չեն փոխարինվում, չեն մոռացվում, չեն սպիանում եւ ի հակառակ նշվածներին խորը արմատներ գցելով օրերից մի օր անգամ ծիլ են տալիս, բայց գուցե փառատողը այն է, որ գտնվելիքների մեջ եզակիորեն, բայց գոնե լինում են դեպքեր, որ երջանկացնելու ձևը եւս չմոռացվողներից է դառնում։ Ես չեմ վախենա ասել, որ հորս կորցնելուց հետո քեզ գտնել է իմ կյանքում եղած, լինելիք եւ այժմյան եղածներից ամենից անգինն է։ Իմ փոթորկոտ կյանքին հանգստություն տվողն ես, իմ չբթացող ցավերի լուր կիսողն ես, իմ մենակ օրերի անփոխարինելի ընկերն ես, իմ հաջողություններից անմնացորդ երջանկանցող ու վշտիս մեջ հետս լացողն ես։ Գուցեև ուժեղ եմ ես, բայց դու ինձ դարձնում ես անպարտելի։
Հիմա ես իմ հետևում ունեմ անթիվ անհամար կորցրած եւ գտած ճանապարհներ եւ վերստին անդառնալի հավերժ փակված կողպեկված դռներ ու ունեմ քեզ եւ առավելապես քոնն եմ ես եւ քոնը լինելը սպիացնում է բոլոր խորեվերքերը, հարթեցնում է բոլոր սպիերը, լրացնում է բոլոր կեղտոտ բերանները, որովհետեւ քոնը լինելը աստվածային օրհնություն է եւ որքան ասելիք կա քոնը լինելու մեջ, ինչ լավ է, որ հենց քոնն եմ ես։ Երիտասարդ դերասանուհի Ռոզա Դավթյանը կարողացավ հայտնիություն ձեռք բերել շատ կարճ ժամանակահատվածում, ինչպես ասում են, մեկ նախագծի օգնությամբ։ Բնական էր, որ այդ ճանաչումը իր հետ պետք է հանրության հետաքրքրության նոր ալիք բերեր իր հետ։ Այս ընթացքում Ռոզան մեկ ծավալուն հարցազրույց է ունեցել, որի ընթացքում անձնականի մասին որոշ մանրամասներ էր հայտնել։ Դեռ հեռուստասերիալի ընթացքում շատ էր քննարկվում Ռոզայի եւ դերասան Կարեն Ասլանյանի սիրավեպի մասին լուրը։ Այդ թեմային անդրադառնալով դերասանուհին նշել էր. «Ես երբ գալիս էի հյուր ինքս ինձ ասացի, որ պետք է լինի մի տարածք, մի ներքին բան, որը միշտ քոնը պետք է մնա ու ես կարծեցի, որ անձնականը ամենաճիշտ տարբերակն է դրա համար։ Ես ու Կարենը հոյակապ ընկերներ ենք, մեզ մոտ ամեն ինչ լավ է տաղավարում։ Դրանից դուրս մենք երբեմն շփվում ենք, բայց իմ անձնականը միայն իմն է, ոչինչ չեմ հերքում կամ ոչինչ չեմ փաստում։ Ես մի բան կասեմ, այնինչ իրականում կա առանց իմ ասելու կամ մեկ ուրիշի հերքելու կամ փաստելու միշտ երևում է, թողնենք ժամանակի վրա ամեն բան ցույց կտա ճիշտը»։ Զրույցի ընթացքում Ռոզան նաև նշել էր, որ մինչ սերիալում նկարահանվելը զուգընկեր չի ունեցել, սակայն չի նշանակում, որ հիմա եւս չունի։ Ուրեմն իմ մոտ էլ հակառակ process-ն է, ես էլ չեմ ուզում նիհարեմ ճիշտն ասած, բայց քանի որ շաքարից, հյութերից, քաղցրից հրաժարվել եմ, այս վերջի շաբաթում երևի արդեն 4 կիլո նիհարել եմ, 4 կիլո նիհարել եմ։ Շատ վատ է, բայց եթե դուք ուզում եք նիհարեք, արդեն գիտեք ինչ պիտի անեք, մի քիչ կամքի ուժով։ Մի քանի տարի առաջ սկսում էի, մի խոսքով, Instagram-ում կայք ամենթարապես ապրում էի, պապուչներս քանդվել այս անգնալը, իրականում մտքույս ծայրով չեր անցնի, որ հնարավոր է ինձ մի օր ամեն օր այս հարցը տան, երեխեք ապշում եմ, ես այդքան մեծ չեմ, որ ամուսնանալու մասին դեռ մտածեմ, ըստիս, եթե կարելի է տենց մտածեմ, հա? Չգիտեմ, ինչի եք ես հարցը այսքան տալիս ինձ։ Սա կարծում եմ հարցերից հա, որը մի պատասխան իր մեջ չի ներառում, այլ շատ ու շատ պատասխաններ, որովհետև ինքնստինքյան արդեն ինդիվիդուալ հարց է ու հետևաբար ինդիվիդուալ եւ յուրապատասխանա ակնկալում։ Տեսեք, եթե օրինակ ունեք քթի կոմպլեքս, արտաքին կոմպլեքսների մասին ես խոսենք, դրա լուծումը արդեն դուք կարող եք տալ, բայց եթե խոսքը ներքին կոմպլեքսների մասին է, դա արդեն հոգեբանական մոտեցում է պահանջում։ Չգիտեմ, կան իրականում կոմպլեքսներ, որոնք այնքան էլ կոմպլեքս չեն, ինչքան մենք ենք դա դարձնում այդպիսին, բայց արդեն ներքին կոմպլեքսները դրանք լուրջ բարդություններ են, որոնց դեմ պիտի հոգեբանորեն պայքարեք։ Չգիտեմ ինչքանով կարողացա օգնեմ, շատ դժվար հարցեր, դժվար պատասխանել ակնկալում էր։ Սա համարենք վերջին հարցը, որովհետև գիտեք, որ ես ատում եմ շատ ստորիներ ու երբ որ իմ մոտ էլ այնպես ստացվում, որ շատ են, նյարդերից չգիտեմ ինչ եմ, Instagram չեմ մտնում, որ չտեսնեմ, որ շատ եմ գցել։ Տեսեք, ես այս հարցին, թե հաղորդման ժամանակ, Ovsy.get մեր հաղորդման ժամանակ, թե առհասարակ ստորիներով ինչքան տասեք, ես անընդհատ պատասխանում եմ, կամ դուք ուշադիր հետևորդներ չեք, որ այս հարցն ինձ անընդհատ տալիս եք, կամ չգիտեմ, դուք մտածեք արդեն ձեր պատասխանները գտեք, էլ չեմ պատասխանելու, վсё, բարի լույս, իրականում հաճելի է, երբ որ բարի լույսն ասում ես տեղին ու ճիշտ ժամանակին, ոչ թե օրինակ արթնանում ես կեսօրին, բայց կոնտենտ վարելու համար ասում ես բարի լույս, ես բարի լույսը դիմավորել եմ, դրա համար բոլոր իրավունքներն ունեմ ձեզ ասելու բարի լույս եւ ասեմ, որ ոչ թե դուրս եմ եկել վազելու, չնայած նրան, որ ես երկար տարիներ զբաղվել եմ շատ ակտիվ սպորտով, առավոտները վազել եմ, հիմա բայց այդ ժամանակը չունեմ, բայց դուրս եմ եկել, որովհետեւ տունը չէր ստացվում կարդալ, մի քանի փորձեր արեցի անհաջող,
Հիմա որոշել եմ փոխեմ լոկացիան, որովհետև պետք է ինձ կարդալ։ Ու չեմ քնել բարի լույսը դիմավորել եմ, որովհետև դիտում եմ կինոներ բացերը լրացնելու համար։ Ընկերներ, վերջապես ես տանն եմ, ինչպես տեսնում եք։ Եվ մի շատ կարևոր բան, որքան առիթներ եղել են երկրից դուրս գալու, թե ճամփորդելու, թե գործնական, եթե միևնույնն է, ես ոչ մի երկրում ինձ լավ չեմ զգում եւ բանը ընդհանրապես նրանում չէ, թե ինչպես են ինձ ընդունում, ինչպես են հյուրընկալում, այլ իմ հոգուց է, իմ ներսից է, որ ես չեմ կարողանում ինձ լավ զգալ։ Գիտեք, ես ուրախ եմ ու ես ամեն անգամ հետ վերադառնալուց եմ հասկանում, որ ես հպարտ եմ, որ ես ունեմ ինքնություն, որ ես ունեմ ծննդավայր, որ ես ունեմ հայրենիք ի վերջո։ Դա շատ կարևոր է ու դա պետք է գնահատել, հաստատ պետք է գնահատել։ Ես սիրում եմ իմ Հայաստանը, իմ տունը, իմ տան դիմացի քարը։ Այսքանը։